خسرو، نای کری آفو، نای تخت منشون هرش تا کلی، یه سمت کارای تیرخون لیسو سل چی پتت فون مول آسم زینت، زینت چه موزوم لسل؟ چه مخصوم؟ بایچه سوگو همار تو نرگو چون از خانترلو گوری من از ورس آن میخم، ورس ماکول میخم که ارخ نیز پرگست، تا چه تو سوسمونا، سوسمونا اراد منک این کتساوی ماشکری ماکر چون آن میخو چون باب، باب جان آقایلا و سوسمونا سا زید، در هورت ستغیت نوریت خوصا آسا این چه ایرسو گنانگ لاب ماتاغارا ماتاغارا ورسور هانون ورتوز کس وخچم توغنم هجورتان کام کگاسو کسپانیس بایچ یته گاس پاسترو و وکانیرو لسو بس دوی لسیتسیک لسیتسیک چه این چاسد اتو چاسد اسپس چر امپسر ایدیوت Միկա, ապրի քո կյանքով։ Իսկ դու այդքան արագ կարողացար մոռանալ ինձ։ Դու անհամբեր սպասիր երեխայի ծնվելուն։ Կտեսնես նրա ծնունդով ամեն ինչ փոխվելու է քո կյանքում։ Ես չէի գրել, որ խորհուրդ տաս ինձ։ Դու պիտի դադարես գրել ինձ։ Պիտի մոռանաս ինձ իմ հեռախոսի համար, պիտի հնարավորինս հեշտացնես քո կյանքը։ Դու այդպես ես անում։ Հա, սովորում եմ ապրել առանց քեզ։ Չգրես ինձ, չզանգես, մոռացիր։ Ես քեզ արդեն մոռանում եմ։ Չէ դուք ոնց որ լավ խառնեք։ Այ ինձ աֆո երեխա ունենալու փաստը լավ շոկի մեջ եք գցել։ Պատկերացնում եք։ Շոկի մեջ ընկնելու շատ բան կա։ Ես տուն մտնողը արդեն շոկի մեջ է։ Ես աղբերդ գնաց, դու նորից միացար, հա? Չէ, հասկացա, այդ ոնց ես խոսում տատիս հետ։ Լսի, քո տատին այն մերն է, ու դու չես եք ես տանը ապրես, որ ասես ով ում հետ ոնց խոսարա։ Սետ, հերդ կատաղելը, բայց չի հասկանում, որ վերջին հաշվով ես թքած ունեմ նրա կատաղության վրա, իրա կատաղությունը իմ վրա բոլորովին չի ազդում։ Աղբերդ, քիչ էր մնում ինձ սպաներ,
Ու ըստ քեզ էդ նորմալ էր համայր։ Նորմալը մի բաներ քիչ է, եւ ճիշտ էր անում, որ դա քեզ խեղդում էր։ Դե որ էդ ամեն ինչը դից վստահում էր ու հավատում էր, ինչի էր պաշտպանում։ Թող էր սպաներ։ Հա թող էր սպաներ, չէ։ Չէ, որովհետեւ ոչ մեկը վստահ չեք, որ ես էդ ամեն ինչի մասնակից եմ եղել։ Դուք մենակ մեղադրեք, հա, մենակ մեղադրեք։ Ձայնդ կդրի։ Պապ, քանի մերոնցով ենք ասա։ Չի ասի, չի խոստովանի, մի խնդրի։ Ոնց կարող էր քերիս իմանալ, թե մենք ինչեր ենք խոսում։ Ու գար այստեղ ասել բաներ, որ մինչև իրար գալն ենք մեկ ասել, հասկանում ես, մայր։ Ոնց կարան էդ լիներ։ Ես չգիտեմ։ Կարող զուգադիպությունը։ Արա ինչ զուգադիպություն։ Մարդը կոնկրետ նավոտկով եկել էր։ Այս ինչ ողբերգություններ լինելու։ Կամ աղբերը դրին սպանելու։ Կամ ես իրան։ Տանս մեջ արյուն էր թափվելու։ Աչ թափվեց, բայց երևի պիտի թափվի, որ բոլորս հանգստանանք ու նստենք տեղներս։ Բայց ես պտի իմանամ, թե ով ա քերուս ասել, թե մեր տան մեջ ինչ ա կատարվում, ու ես ու մերս ինչեր ենք խոսում իրար հետ, ես էդ պտի իմանամ։ Ոնցես։ Ես ինձ չեմ ներում քեզ ստրեսի ենթարկելու համար։ Մի խոսա այդ մասը։ Լավ, մոռացանք։ Հիշում ես այստեղը։ Փոքր ժամանակ քեզ այնքան շատ եմ բերել այստեղ։ Սիրում էիր կինո նայել, դերասաններին, ուզում էիր դերասան դառնալ։ Հիշում ես։ Հա, դերասան պիտի դառնայի։ Ես այն ժամանակ իհարկե դեմ էի քո դերասան դառնալուն, բայց հիմա ես հիմա քո կողքին եմ, ամեն ինչ կանեմ ու կօգնեմ, որ դառնաս այն, ինչ ուզում ես։ Մտածում էի, որ այդքան փողերս ով պիտի վայելի բա, ինչի համար են այդ փողերը։ Իսկ հիմա չէ, հիմա մտածում եմ, որ ավելի լավ է լինի այնպես, ինչպես դու ես ուզում, դարձեք դերասան։ Ճիշտ է, ես հիմա կինոյից մի քիչ հեռու եմ, կինոյից առանձնապես բան չեմ հասկանում, բայց դերասանների ու դերասանուհիների կյանքով շատ եմ հետաքրքրվում։ Պատմի, դու լավ ես պատմում կինոյի մասին։ Ինչ ուզում ես հիմա կինոյի ստեղծման պատմությունը պատմեմ։ Մեկը, ապացույցներ գտնելու եմ ու մորթելու եմ քեզ Թաթուլ։ Մենք ինչ էինք որոշել Թաթուլ։ Չէինք պայմանավորվել, որ այս սենյակը իմ ու իմ երեխունն է։ Հիմնադրի շել ինչ էինք որոշել։ Ինչ։ Ինչ ես անում։ Ինչ ես անում Թաթուլ։ Ինչ եմ անում։ Մի հատ նայ։ Թաթուլ։ Այդ որ քերի Աֆուին զանգում էիր։ Ինչ էի մտածում, քո հետ եմ խոսում վեր։ Թող։ Թող։ Թող ասում եմ։ Բա, թող մորս։ Հիա։ Ես ի՞նչ բարի տղա ես տարել։ Ներքևում տատը դա, վերևում մերը դա, իսկ ու կարողա քեզ մի հատ հարցնած ինչի եմ ուզում այդ մորդ սպանեմ, արա, հը՞։ Ես բոլորը դրսապետ սպանության վրա, այդ մենակ իմ արունն է, ադ ու սեքեն։ Հենց հիմա ռադդ քաշում ես ես տնից, թե չէ եկրում թարգից կշպրտամ, ասում։ Հա, բայց ինչի համար։ Ես ասում եմ, չէ, որ ինչ-որ մեկը քերուն կանչելա։ Մա։ Հա, Ազիզ ջան, մերը դա կանչել։ Ինչ ես նման բան արել։
որովհետև տականքա։ Շատ էի գլուխն ուզում ուտի։ Եթե դու լավ քույր լինեիր, քո եղբորը կպաշտպանեիր ոչ թե մարդասպան որդուդ։ Հենց հիմա։ Դու ես տանից հենց հիմա ես ռատնին։ Եթե հենց հիմա չգնացիր քո ոտք ես տանը տեսա, էլ ինձ պահող չի լինի, լսում ես ինչ եմ ասում։ Ես առանց երեխուս ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Գնա երեխուդ վերցրա ու էստեղ ծրա տեղը շուտ արա։ Լույսը կբացվի, կգնամ։ Հենց հիմա! Ես էլ ասեցի առավոտյան։ Պապ Թոմանը առավոտ կգնա։ Շատ անես, դու էլ հետ ռատ կլնես։ Չվախացնես ինձ։ Այդ չվախեցող տղա, հենց հիմա ես մորդ վերցնում ես ու ստեղից ռատ եք լինում, շուտ։ Ես ինչ պատիժ էր, ես ինչի պիտի ես ամեն ինչի միջով անցնեի։ Ում ես սպասում, վերցնա սրան ու գնացեք ստեղ շուտ։ Կգնա։ Դե պարկ դուրը ասցով, որ այս ենց վերջացավ։ Չով կմտացեմ, որ հարազատ կնիկը պտի շպեղնություն մանիշ։ Գնաս տեղ չուտ արա։ Դու մի բան լավ հիշի Թաթուլ, իմ օգնությամբ թե առանց դրա, մեկը Աֆոքերին քո վերջը տալու է։ Ստելայի հավեկումներին պետք չի ուշադրություն դարձնել։ Ես պիտի Ալային հեռու տանեմ այստեղից։ Այո, որոշ ժամանակով երկրից բացակայել է խնդրի ժամանակավոր լուծում կլինի։ Վաղն է վետ կխոսեմ Ալայի հետ ու կարաչարկեմ գնալ հանգստանալու։ Բժիշկ կանչ եմ։ Բժիշկ ինձ չի օգնի։ Արի փորձենք։ Ուշա, դու այլևս անմուղելի ես, իսկի վիշտ ու ցավը… Լավ, ես եմ հասկացա։ Ու բժիշկը ոչ մի բան չի կարանի քեզ օգնելու համար, չէ։ Ցավալի է, բայց փաստա։ Ես Ագնեսեն տանից հանեցի, հիմա քո հերթնա ինձ տանից հանելու։ Սետիս չպիտի թողնեի իր գնար։ Դե մոր պոչը բռնեց, դե հիմա թող գնա մերն էլ իրան պահի։ Ագնեսին դուս հանելը տեղին էր։ Շնորհակալություն, որ գոնե մի հարցում ինձ հետ համաձայնես։ Ես հիմա ինչպես ապրեմ։ Թագուհու պես։ Մտածի միայն քո մասին ու քո կյանքը վայելի այս։ Ինքան կուզեի իմանալ, ինչ է քո ուղեղի պարունակությունը, որ ինձ էսպիսի խորհուրդներ ես տալիս, կամ ինչ կա քո հոգու մեջ, որ ուզեցիր ես հարազատ քերուդ որդուն վերացնես, ինչա դե մի քանի կոպեկ ավել ունենաս։ Համար չի եղել այդպիսի բան։ Ավելին ասեմ, աղբեր այդ հորինում, որ մեզ կրվացնի ու նա ուզում է ինձ մայր ուղակի լիկվիդացնի։ Ոնց չես ամաչում, որ շարունակում ես լողտար, ստի կեղտի ու այրան մեջ։ Լավ, վերադառնանք ու բարձրացրած հարցին։ Ուզում ես ինձ զրկել ունեցվածքից։ Ընդրեմ, կարող ես փորձել, տեսնենք ինչքանով կստացվի քո մոտ մայր։ Աֆոյի տղեն մինչև հիմա աչքիս առաջը։ Ոնց է ծանրացել սրտիս, լորջ, որ դուք կարող եք իմ նման մաքուր մարդու մեղադրեք այդ հարցում։
լավապապատ մեքենաց ձերքիցը չվերցրեց։ Այս անգամ պապան ինչ արեց, շատ ճիշտ ու տեղին արեց։ Ինչ ես խոսում այդ տղա, ըստ քեզ նորմալ է, որ ես գիշերվա քեսին ես մի մատ երեխու հետ ինձ տնից դուրս հանեց։ Հա, որովհետև դավաճանությունն էլ չափ ու սահման ունի, մամ, պետք չի բոլորին տարորել ու անցնել։ Սեթո, ես մինչև հիմա ոչ մեկին չեմ դավաճանել, այդ ինձ են դավաճանել, տղա ջան։ Այդ ես եմ, այ երևի զանգել Աֆոյին ու մեր տան բոլոր խոսակցությունները պատմել։ Չէ, ես եմ զանգել ու լավ եմ արել, որ զանգել եմ, չեմ զղջում։ Եթե չես մոռացել, տղա ջան, Աֆոն են միակ մարդն էր, ով ինձ տանիք տվեց, իսկ դուք բոլորդ երես եք շրջել ինձանից։ Այդ Աֆոյի միատ տուն տալը կհիշես, կգնահատես, բայց հորս ամբողջ կյանքի արածը չես գնահատի, հա։ Լսի, ոնց որ վախեցած ես երևում, հա։ Տղա ջան, էլի ուշ չի, եթե մտածում ես, որ պապատ կարող է քեզ պատժի ու ամեն ինչից զրկի, կարող ես այստեղ մեքենան կանգնացնել, ես ու երեխեն կիջնենք, իսկ դու գնա հորդ մոտ, ներողություն խնդրի, ընկի ոտքերը, մարդ ես էլի կարողա ների։ Մամա, սուս մնա, մի խոսա, որ ուզում ես հիմա ասես, պապան շատ լավ արել, որ քեզ դուրս արել, դաժե ասեմ, որ պապային կարելի է մեդալ տալ, որ այսքան տարի քեզ դիմացել է։ Բրավո տղա ջան, բրավո։ Ոչինչ, Սեթո տղա, մի քիչ համբերեք, այ այսքան համբերեք, հեսա որ ես հորդ նստացնել կտամ, այն ժամանակ նոր կխոսենք տղա ջան։ Փորձի այս անգամ էլ հորս դեմ մի հատ քայլ արա, այս անգամ արդեն իմ հետ պրոբլեմ կունենաս։ Ինչ ուզում ես ասա, ինչ ուզում ես արա, մեկա ես քեզ սիրում եմ։ Ֆրիդա, եթե վատ եք զգում, զանգեք, ասեք, կհետաձգենք մեր հանդիպումը։ Մի անհանգստացի Լոլա ջան, ինձ համար ավելի հաճելի է քեզ հետ այսպես զբոսնել, քան մնալ տանը։ Ես ձեզ ինչով կարող եմ օգնել։ Բալես, դու ինձ օգնում ես քո մաքրությամբ ու անկեղծությամբ, իսկ ես քեզ այդ կերպ եմ ուզում օգնած լինել։ Հիմա պատմի, տեսնեմ ինչ ա եղել։ Դե ինչպես ասացի, այդ մարդը մահացել է։ Դու իրեն մահացած ես գտել։ Հա, բայց ես անգամ մատով չեմ կպել, ես նրան չեմ վնասել։ Բայց ինչ ես արդարան։ Որովհետև մարդիկ մտածում են, որ… Մարդիկ… Մարդկանց մտածելը շատ քիչ է։ Ես անգամ խղճացի դրան։ Ես ու հրաշքնա։ Քրաչս տղանը, Դավիթնը, նորին եկել Հայաստան, անդհատ պահում է մոտս, որ կարոտը սառնեմ։ Ինչքան ժամանակա պանդոգում չեմ եղել ու բանից անտեղյակ եմ, ու ապրես արև, որ այսքան ինձ հանդուրժեցիր։ Խելոք մնա, Արոն էր մի քիչ ծանրաբեռնված, բայց ոչինչ, արձակուրդ կտանք, կգնա կհանգստանա։ Կտաս գրկեմ։ Հա, իհարկե։ Մեզ մի հատ սառը բան կբերեք խմելու։ Ոնց ես? Լավ։ Ես մի կայ պահով եմ հարցնում։ Մի կայ պահով հասկացա, որ ճիշտ եմ վարվել։ Չէ զղջում։ Դե գալիս ա մի պա, որ զղջում եմ, բայց դա ընդամենը մի պահ ա։ Վստահ ես, որ ժամանակի ընթացքում կհաղթարես տառապանքդ ու կարոտդ սիրո։
Պիտի պայքարեմ։ Իրատեղ իր երեխու հետ է։ Ուժեղ աղջիկ ես։ Բարև ձեզ։ Բարև։ Բարի գալուստ։ Կներես։ Գիտեմ, որ երես եմ առել ձեր բարությունից։ Ես ասել եմ, արա, որ իրան ներում ենք։ Դու խնդիր չունես, ինչքան պետք է կերկեմ, մենակ թե հաճախորդները քեզ են հարցնում։ Գնանք հանգստանալու։ Այո։ Ալա, իսկ որ երկրում ցանկանայիր լինել։ Հայկ, ինձ հետ այդ տեսակ կատակներ մի արալա։ Բայց քեզ հանգիստ է պետք։ Ես նույնպես դեմ չէի լինի մի քիչ թուլանալ, հասկանալ, որ այս կյանքում էլ հանգիստ գոյություն ունի։ Հայկ, ես երկար ժամանակ երեխաներիս չեմ տեսել, չեմ կարող նրանց մենակ թողնել։ Իսկով ասած առանց երեխաների։ Երեխաներով բոլորս միասին են գնալու հանգստանալ։ Ես ծով եմ ուզում։ Ես էլ եմ սիրում ջուրը ու ավազ։ Ուրա։ Երեխաներ, սպասեք, մի ոգևորվեք։ Սպասեք։ Ուրախ կլինեի, եթե քեզ մոտ էլ ոգևորություն նկատեի։ Չէ, Հայկ, չեմ կարող։ Մամ, գնանք։ Բայց շատ հավես կլինի։ Հայկ, այդպես մի նայիր։ Դու մեզ համար շատ բան ես արել, հիմա էլ ուզում ես տանել հանգստանալու։ Բայց դու մոռանում ես, որ մենք ընտանիք ենք։ Թե պարտադիր հարսանիք ես ուզում, որ հետո ընտանիք խաղանք։ Մի ասա բաներ, որոնցից կիլոմետրերով ես հեռու եմ։ Համաձայնիր, Ալա, եթե ոչ քեզ համար, գոնե երեխաների։ Խնդրում եմ, մամ, շատ եմ խնդրում։ Դե, Ալա, արագացրու պատասխանի, բոլորս քո պատասխանին ենք սպասում։ Ես պիտի Սոֆիայի հետ էլ խոսեմ։ Սոֆիան կհամաձայնի։ Հայկ, իսկ ինչի հանկարծ։ Չհասկացա։ Ինչի հանկարծ որոշեցիր, որ պիտի գնանք հանգստանալու։ Այս շոգ օրերին, Ալա, դա բնական ցանկություն է։ Մարդիկ կամ քաղաքից դուրս են գնում, կամ երկրից դուրս, չէ՞։ Իսկ եթե մենք քաղաքից դուրս գանք, բայց ոչ երկրից։ Ծրագրեր ունես երկրում, որ չես ուզում դուրս գանք։ Ինչպես միշտ, Ագնեսը ամենուրա։ Տիկին Ֆրիդա, ես չէի ուզում ձեզ ջղայնացնել։ Դա կապ չունի քեզ հետ։ Բայց դուք հավատում եք, չէ՞, որ ես չեմ սպանել այդ մարդուն։ Իսկ երբ հայտնի կդառնա դա բժշկական փորձաքննության արդյունքները։ Ասացին մի քանի օրից։ Դե մի քանի օր կսպասեք։ Բայց իմացիր, որ ես քեզ հետ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Ֆրիդա։ Ես բալես ամեն հարցում կօգնեմ քեզ։ Ես թույլ չեմ տա, որ քո վրա հանցանք բարդեն։ Իսկ ինչ վերաբերվում է Ագնեսին, եթե նրա մատը այս ամենի մեջ խառն է, շատ վատ խոսակցություն է սպասվում նրա հետ։ Տիկին Ֆրիդա, ես պարզապես իմ ենթադրություններով ձեզ հետ կիսվեցի։ Լավ, պատմիր մամայիցդ։ Նա շարունակում ատել ինձ։ Ես շատ կուզեի, որ դուք լավ հարաբերությունների մեջ լինեիք։ Դե նա սկզբից էլ չէր համակրում ինձ։ Ոյ, Տիկին Ֆրիդա, ես մոռացել էի, պայմանավորվածություն ունեմ, պիտի գնամ։ Ոչինչ, ես քեզ քիչացնեմ։ Երանելի լռությունը։ Ինչ լավ է, որ բոլոր առնետներն իրենց պոչն առել ու փախել են։ Խոստովանի, Խոստովանի, ասա, որ դու ես հրաման տվել, որ վերացնեն երեխուս։ Չկա տենց բան։ Չես տեսում, ապա ասում եմ, չկա տենց բան։ Կա! Կա! Կերի Հավո, իզու ես որդուդ բերել։ Խեղճը շուտով անտեր ամնալու։ Իսկ մայրս տենը ստնելու է, թե պահի, պահի աղբորս որդու։ Ինչ առած, իմ կյանքն էլ այդպես դասավորվեց, որ պերին
պահել նա իմ ճակատագիրը։ Բայց ես էլ շատ կարոտել քո երկելուն։ Միտես պանդուկում բոլորդ ինքան հարազատ եք ինձ դարձել, որ չեմ պատկերացնում ինձ առանց ձեզ։ Դե բայց պիտի պատկերացնես, որովհետև շուտով այստեղ էլ չես լինելու։ Այդպես մի ասա։ Դե դեռ հիմա ինքան հայտնի չես ու ծանրաբեռնված, դրա համար էլ գոռո թողում այստեղ ելույթ ունենաս, բայց ամեն ինչ կփոխվի, երբ… Քանի դեռ ոչ մի բան չի փոխվել, արի չխոսենք, հետոն կթողենք հետոյի համար, լավ։ Ալա, քանի երեխաները չեն եկել, ինձ հետ խոսիր առանց փակագծերի։ Ինչն է քեզ մտահոգում։ Ինձ ոչինչ չի մտահոգում, Հայկ, պարզապես ես պատրաստ չեմ հիմա գնալ Հայաստանալու։ Ինչի՞, արժանի չես, թե ամբողջ կյանքում միայն պիտի տանջվես։ Գիտես քեզ մի բան ասեմ, գնահատվում են այն կանայք, ովքեր իրենք իրենց ավելի շատ են սիրում, գնահատում են իրենց ցանկությունները։ Սովորիր ապրել ինքդ քեզ համար։ Հայկ, ես քեզ կպատասխանեմ Սոֆիայի հետ խոսելուց հետո, լավ։ Սոֆիան էլ նույն բանը ասելու։ Ինչ հիմա ես, հա, որ այսքան ժամանակ համոզում եմ քեզ։ Երեխեքն ինչ եղան։ Խաղում են։ Ալա, թող հանգիստ խաղան, հա, հանգիստ շունչ քաշեն, սովորիր ազատ ապրել։ Աշխատում եմ ինձ վրա, բայց դեռ չի ստացվում, Հայկ։ Ու հիշիր, որ քո կողքին կա տղամարդ, ում կարող ես վստահել, ով կարող է անել քեզ համար ամեն ինչ, ու դադարիր ես կյանքում քո ընտանիքի համար լինել թե տղամարդ, թե կին։ Հայկ, մի տեղ կա, որ ուզում եմ գնալ, ինձ կուղեկցես։ Ինչ ա, լավ չես։ Ինչ խմեմ, որ նա արդերս մի քիչ անջատեմ։ Նստի։ Դե հիմա պատմի տեսնեմ, քույրս ու Թաթուլը ինչ էին խոսում։ Ասացի էլի։ Կծկտուր բաներ էիր ասում հեռախոսով, նորմալ ասա, հասկանամ, ինչ էին խոսում։ Չասեմ, մաման ոնց որ հենց նոր բացահայտած լինի իրավորդու ով լինելը։ Ասեց, որ նրան ունեցվածքից կզրկի։ Հայք, երեխաները չեն վախենա, չէ։ Դե երեխաները մեքենայի մեջ են, իսկ մեքենան գերեզմանի տարածք չեմ մցրել, մի լարվի։ Շատ էի ուզում Բակուրի գերեզմանին գալ։ Բարի օր, պարոն Բակուր, լավ մարդ էր, ազնիվ, անկեղծ, մեր օրերում նման մարդիկ հազվադեպ են։ Այո, ճիշտ ես, մեր օրերում այս տեսակ մարդիկ հազվադեպ են։ Շնորհակալ եմ ձեզ երեխաներիս տեր կանգնելու համար, շնորհակալ եմ ձեր մարդկային վերաբերմունքի համար։ Դուք իմ և իմ ընտանիքի համար դարձել էիք իսկական հարազատ մարդ։ Այս ինչ եք անում այստեղ։
Բարի օր, Մելս։ Ասում եմ, ինչի համար եք եկել։ Մելս, հայրդ և դու շատ բան եք արել իմ ընտանիքի համար։ Ես մեծ ցավ եմ ապրել ծնողիդ կորստից։ Հիմա ազատության մեջ եմ և մեծ ցանկություն ունեի գալ նրա գերեզմանին։ Գալ ու պարտադիր ես մարդու հետը։ Չեմ հասկանում, ինչի ես նյարդայնացած, բայց ես քո հորը հարգել եմ։ Ինքը, որ ձեզ հիմա լսեր, շատ կնեղվեր։ Կխնդրեր ձեզ հուզիչ խոստովանությունից հեռու մնալ։ Ես չեմ հասկանում, թե ինչի ենք արժանանում այս վերաբերմունքին, Մելս։ Դու հասուն մարդ ես ու պիտի, որ հասկանայիր ամեն ինչ։ Դե կներեք, եթե ավելի ջերմ վերաբերմունք էիք ցանկանում։ Գնանք, Ալա։ Ինձ համար շատ անսպասելի էր այսպիսի վերաբերմունքը, Մելս։ Ես ու հայրս բավական շատ հասկացանք ձեր ընտանիքին։ Գնանք, Հայկ։ Ես հարցնում եմ, որտեղ է մայրդ։ Տատ ջան, գուշակելը բարդ չի։ Աղբորը տանն է, մայրս։ Աղբերը դարձել է մորս պահապան հրեշտակ։ Բայց նույնիսկ աղբերը չի կարող նրան փրկել պատժից, որ սպասվում է։ Տատ, դու պապայից շատ ես ատելությամբ լցվել մորս հանդեպ։ Բայց ինքը ընդամենը ուզում էր աղբորը օգնած լինել։ Ինքը մենակ իրան կարող էր օգնել, ազատվելով Թաթուլից ու թափելով աղբորը Սարյունը։ Հա, բայց հիմա ոչ մեկն է եղել, ոչ էլ մյուսը, չէ՞։ Կարիք չկա ծայրահեղ զայրանալու։ Մայրդ իրեն օրեր առաջ խանգարվածի նման էր պահում։ Հա, խանգարվել էր։ Ու հիմա փոփոխություն համարյա չկա, նու աննշան է։ Իսկ ինչի համար է խանգարվել։ Իսկ ինչ ես կարծում, տատ, խանգարվելու համար պատճառներ չուներ մերս։ Թե ուներ քիչ էր խանգարվելու համար։ Ես շատ լավ հիշում եմ այն օրը, որ մորը թեթ շատ ուշ ժամիտուն մտար։ Տատ, ես սիրում եմ միանգամից, ես որ մի ճլճլի։ Մորը թերը մերել է և կասկածներ կա, որ սպանվել է։ Բայց դու ինչ գիտես։ Լավ է, շատ լավ է, որ տեղեկացված ես։ Մայրդ քեզ լավ վստահել է։ Մայրս ինձ ոչինչ չի ասում։ Մայրդ այնքան էր ատում այդ մարդուն, որ նույնիսկ չէր ուզում խոստովանել, որ իր հայրն է։ Ինչ գիտես, որ հերն է եղել։ Վստա ես ասում։ Սետ, մի խաղայելի, մայրդ այդ անաջող մարդուն կարող էր իր կյանքից զրկել։ Ասացդ ինչ է, մեր ես ասպանել։ Ոչ միայն սպանել է, այլ իր հանցանքը գցել է ուրիշի վրա։ Բայց քանի ես կամ, Լոլան պատասխան չի տա մորդ գործած հանցանքի համար։ Բարև։
Բարև Լոլա ջան։ Բարև ձեզ։ Կներես, որ դուռը ուշ բացեցի։ Ես էլ մտածեցի, ինձ կանչել եք ու դուք տանը չեք։ Ես ոնց կարող էի նմանան շնորհքություն անել, ներս արի Լոլա ջան։ Տիկին կարա կլինի, ասեք թե ինչա պետք ես գնամ։ Շեմին կանգնած, ներս արի Լոլա։ Դե, ի՞նչ տարբերություն, այստեղ թե ներսում։ Չի ուզենա, որ իմ ու մորդ լարված հարաբերություններից ելնելով, նաև իմ ու քո հարաբերությունները լարվեին։ Սրանք ի՞նչ են։ Լուիզի բանտում գրված նամակներն են։ Քանի որ նա տարօրինակ ձևով չուզեց այլևս ինձ հետ ընկերություն անել, ես էլ մտածեցի, որ այդ նամակները պիտի վերադարձնեմ, բայց ոչ իրեն։ Բայց ի՞նչ է գրված ներսում։ Ես ինձ թույլ չեմ տվել դրանք բացել։ Ծննդաբերեցի, բայց ինձ անակնկալ էր սպասվում։ Երեխաս, աղջիկս մահացած էր ծնվել։